հանրային հնչեղության խապկանք։ 2018 թվականին կայացած Երևանի քաղաքային ընտրաշավի ընթացքում իշխող ուժը խոստանում էր ոչ միայն քաղաքային տնտեսությանը վերաբերող բարեփոխումներ, այլ նաև կառավարչական բնույթի փոփոխություններ։ Մասնավորապես իշխող ուժը, որպես նախադրական ծրագրի առաջին կետ խոստանում էր բոլոր հանրային կարևոր նշանակություն ունեցող հարցերը որոշել տեղական հանրակրների միջոցով։ Բոլոր կարևոր, հա, հանրային կարևորություն ունեցող որոշումները մենք պետք է ռեֆերենդումի կերպով անցկացնենք։ Այսինքն, եթե կա հարց, որը մենք զգում ենք, որ իրոք շատ լայն հանրային հնչեղություն է ստանում, մենք երբեք չենք վերցնի մեր վրա այդ հարցը լուծելը։ Իհարկե, մեր օրենսդրությունը նախատեսում է տեղական հանրակրների անցկացումը, և երևանցիները, լսելով այս խոստումը, կարծեցին, որ այլևս իրենց կամքից անկախ քաղաքում չեն վնասվի պատմամշակութային հուշարձանները, և հանրային կարևորություն ունեցող հարցերը կներկայացվեն բնակիչների դատին։ Այդ խոստումը, որպես նախնդրական ծրագրի առաջին կետ, պարբերաբար ներկայացվում էր քարոզարշավի ողջ ընթացքում։ Քաղաքային օրակարգի հանրային մեծ հնչեղություն ունեցող հարցերը որոշել տեղական հանրակրներով։ Սա ինչ է նշանակում, որ յուրաքանչյուր հարց, որը հետաքրքրում է բոլորին, որը իրոք հանրային մեծ հնչեղություն է ստացել, մենք ինքներս միանձնյա երբեք չենք որոշելու։ Սա պետք է անենք բոլորով։ Քայլ առաջին, սա ամենակարևոր և առանցքային քայլն է, առանցքային կետը, այն կոչել ենք ուղիղ ժողովրդավարություն։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ այսուհետ բոլոր ամենակարևոր, բոլոր հանրային մեծ հնչեղություն ստացած հարցերը մենք, քաղաքային իշխանությունները, երբեք ու երբեք միանձնյա չենք որոշելու։ Այսուհետ այս մեծ և կարևոր հարցերը որոշվելու են միայն Երևանի բնակիչների կողմից հանրակրների միջոցով։ Անցնող 3 տարիների ընթացքում եղան բազմաթիվ հանրային հնչողության հարցեր, որոնք ունեին և կողմնակիցներ, և հակառակորդներ։ Սակայն այժմ մենք կներկայացնենք հանրային հնչողություն ունեցող այն որոշումները, որոնք ի հեճուկս քաղաքային իշխանությունների խոստումների չդրվեցին տեղական հանրակրվեի և իրականացվեցին միանձնյա որոշումների արդյունքում։ Դրանցից առաջինը Խորենացի 13 հասցեում գտնվող Կրթության և Գիտության նախարարության նախկին շենքի քանդումն էր, որն իր ճակատով պատմամշակութային արժեք էր։ Հանրային ուշադրությունը էլ ավելի մեծացավ, երբ խոսքը վերաբերվեց հին Երևանի մաս կազմող Ֆիրդուսի թաղամասին, որի քանդումն ու նոր շենքերով կառուցապատումը անմիջապես գրավեց հասարակության ուշադրությունը։ Խնդիրը անգամ դարձավ հանրային լսումների առարկա, որի ընթացքում այն ժամանակ դեռ Երևանի գլխավոր ճարտարապետ Արտուր Մերշչյանը ուշագրավ հայտարարություն արեց. «Մենք այսքան հուշարձան քանդեցինք, այսքան հուշարձան տեղափոխվեց, տեղեք եկեք մի հատ հուշարձանը տեղափոխենք, այս հարցը փակենք, էլ ինչի մասին ենք խոսում»։ Ստացվում է, որ այս և բազմաթիվ այլ հարցեր լուծվում են ոչ թե խոստացված տեղական հանրակրների միջոցով, այլ իներցիոն որոշումներով։ Ուղիղ ժողովրդավարության խոստումը կարելի է վերջնականապես դրժված համարել վերջին իրադարձություններից հետո, երբ քաղաքային իշխանությունները առանց որևէ նախնական պարտավորության թույլատրեցին կառուցապատել հայտնի Ֆիզգորոդոկի մի հատված։ Բոլորս հիշում ենք, թե ինչպես էին ընդվզում բնակիչները, որքան հանրային և մտավորական գործիչներ ներգրավեցին բարձրացնելու այս խնդիրը և թույլ չտալու իրականացնել այդ կառուցապատումը։ Թվում էր, թե առնվազն 1 վարչական շրջանի մասշտաբով հնարավոր չէ գտնել այլ հանրային հնչողություն ունեցող խնդիր, սակայն ինչպես նախորդ դեպքերում, այս խնդիրը ևս լուծվեց միանձնյա, ընդամենը 1 գրչի շարժումով։